Ռուսաստանից Վալերիանը իր ընկերներին Երևանն է ցույց տալիս, Արցանց։ Հիշեցնում է Եվրոպա, մաքուր է շուրջը, ուտելիքը համեղ, հոյակապ է։ Հայաստանը որպես ուղություն ընտրելու և բացահայտելու համար այսպես ընկերների լավ տպավորության մասին լսելը կարևոր է, բայց բավարար չէ, զբոսաշրջության կոմիտեից են ասում, առաջիկա երկու ամսում տարբեր երկրներից մի քանի տասնյակ բլոգերներ են գալու, որ նաև իրենց հազարավոր հետևորդներին պատմեն Հայաստանի մասին։ Առաջին խումբը Գերմանիայից է ժամանելու օգոստոսին։ Իսկ իվենտներից, ընդհանուր էքսպոներից, ինչպես գիտեք, արդեն այս տարի մասնակցել ենք երկու մեծ զբոսաշրջային էքսպոների՝ Դուբայում և Մոսկվայում։ Աշնանը պլանավորում ենք երրորդին մասնակցել նոյեմբերի 7-ից 9-ը Լոնդոնում։ Google Arts and Culture արվեստին և մշակույթին նվիրված ամենահայտնի հավելվածներից մեկում արդեն Հայաստանի մասին 3 հոդված կա՝ նվիրված Սանային հաղպատվանական համալիրին, Գեղարդին և Էջմիածնին։ Կոմիտեի մարքեթինգի խորհրդականը կարծում է, որ CNN-ի վերջին հրապարակմամբ մեր երկիրն ավելի ճանաչելի կդառնա։ Սա earned media է, այսինքն, ինչպես ասում են, վաստակված մեդիա, որի համար չի վճարվել, սա պատվեր չէ։ Ինչպես է PR-ի լավագույն տարբերակն է, երբ որ դու ունես լավ product, երբ որ այդ product-ի մասին դու շատ խոսել ես ու այնպեսի նշանավոր լրատվական ինչպես CNN-ը դա նկատում է ու այդ մասին դու ուղղակի ունես անվճար հոդված։ CNN-ն իր ճանապարհորդական շարքում աշխարհի լավագույն արշավային 23 արահետներն է առանձնացրել ցանկում, նաև Հայաստանն է։ Հայաստանն ու Մետաքսի ճանապարհը 11 օրյա քայլարշավային ճանապարհորդությունն անցնում է լավագույն երթուղիներով։ Այն միացնում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի պահպանության տակ գտնվող Սանահին և Հաղպատ վանքերը, անցնում Գեղամա վայրի լեռների կրաքարային լեռնագագաթներով և Սաղարթախիտ անտառներով և տալիս է երկրի ամենաբարձր լեռան՝ Արագածի գագաթը բարձրանալու հնարավորություն։ Այստեղ մենք ունենք Wine Days-ի մասին հոդված։ Այսպես լավագույն ու հեղինակավոր ճամփորդական ամսագրերում էլի հոդվածներ են հրապարակվել, նաև Հայաստանում կազմակերպվող մեծ միջոցառումների ու փառատոնների մասին, որ զբոսաշրջիկները պլանավոր են երբ գալ կամ եթե օգոստոսին օրինակ Հայաստանում են, ինչ համերգի կամ փառատոնի կարող են գնալ։ Որպես քանակ, որպես գումար տուրիստներու թիվը ավելացած է, գասկաց չի գալու։ Բանթոկներ եւ այն ուր որ ենք հանջախ գսկանք, որ խջողումը ավելցած է և այդիկա ինձի գետաքրքրև որպես պրոֆեսիոնալիզմ։ Քուվեյթ հայ գործարար Կիրակոս Գյումջյանը արդեն 5 տարի է ամեն տարի ընտանիքով Հայաստանում է և իր փորձից գիտի, որ այցելուները կարիք ունեն մեր երկրի մասին ամբողջական տեղեկության, ուստի սկսել է նոր նախաձեռնություն «Գնեք Հայաստանում»։ Ասում է, որպեսզի զբոսաշրջիկը շատ գնում կատարի Հայաստանում, նախ պետք է իմանա աշխարհի ամենահեղինակավոր բրենդային խանութներից մինչև ցանկացած տեսակի խմիչք մեր երկրում կա, հասանելի ու հաճախ ավելի մատչելի։ Օտոգայներու մեջ եթե պետք է լա տեսփանադուներ մեջ եթե պետք է լա ձանուցումներուն հոստղեն այդ սայթերը, որոնք Հայաստանի արդասամանի մեջ կգարտացվին, անոնց մեջ միշտ դեղյակ պետք է լա հիշեցնելու համար ժողովուրդը, որ Հայաստան չերտալ է տարած ուշադրություն ամենքնումներ միներ, զեղչի կոբոններ դրվին իրենց։ Վստահ է, ճիշտ կազմակերպելու դեպքում զբոսաշրջիկների մեծացող թիվը տնտեսության բազմապատկված աճ կբերի։ Իդեպ, եթե ռեկորդային համարվող 2019 թվականի առաջին 6 ամսում ունեցել ենք 781,000 զբոսաշրջիկ, այս տարվա ցուցանիշով 6 ամսում մոտ 600,000-ն են։ Որպեսզի հնարավոր լինի տեմպը պահել, երկիրն էլ պետք է պատրաստվի հյուրանոցային ենթակառուցվածքներից մինչև սպասարկման որակ։ Այս պահին հենց մենք ունենք դասընթացների մրցույթ, որը իրականացվում է հենց մասնավոր սեկտորի համար, այսինքն սպասարկման ոլորտ, հյուրանոցային ոլորտ, և մենք ֆինանսավորում ենք, ընտրվում են, այսինքն տենդերով գալիս են ընկերություններ, որոնք իրականացնում են դասընթացներ, այսինքն ինչ որ առումով մենք նպաստում ենք որակի բարձրացմանը։ Հիմա այսպես դեռ միայն կրթելով են փորձում որակը բարձրացնել, ասում են, երբ ոլորտը կարգավորող նոր օրենք լինի, վերահսկող մեխանիզմներ էլ կլինեն։ Սկսած օրինակ օդանավակայանի տաքսիներից, վերջացրած այն ամենահերթերը, տարբեր պետական գրասենյակային ծառայությունների, բանկերի ծառայությունները, սերվիզը, սպասարկումը։ Удивляет, когда машины Զարմացնում է, որ մեքենաները հետիոտներին անցումների վրա չեն զիջում, դա անսովոր է։ Заметила, что водят машину. Նկատել եմ, որ մեքենաները վարում են շատ կտրուկ, երթևեկության կանոնները չեն պահում։ Դասորվա մեջ օրինակ համար Կովասանկա, որ ճաշարաններուն տիպը շատ ծած է, ճաշարաններուն որակը շատ ծած է, այդ մեկ երկու հատ լսեցի։
Փոփոխություններ կան, բայց շատ դանդաղում են, Գյումջյանի կարծիքն է, փաստում է Քուվեյթից օրինակ եւս Հայաստան մեկնողները շատ են, բայց տարիները ուղիղ չվերթը անընդհատ հետաձգվում է։ Զբոսաշրջության կոմիտեից նշում են, ուղիղ չվերթները զբոսաշրջիկների նոր հոսքեր են բերում։ Երևան Վիլնյուս չվերթ, որը բյուջետային ընկերությունը վիզերն է իրականացնում ու ինքնաթիռները լիովին ֆուլ են, այսինքն լիքն են երկու ուղություններով էլ։ Սա նպաստեց, որպեսզի Լիտվան հետաքրքրվի Հայաստանով։ Ղազախստանի հետ կապված նոր չվերթները մեծացրեցին Ղազախստանի հետ զբոսաշրջային հետաքրքրության աճը։ Նոր ուղություններ նվաճելու ուղությամբ աշխատել է պետք ենթակառուցվածքները բարելավելով, շեշտում են կոմիտեում, որ օրինակ տուրիստը կիլոմետրերով բանկոմատ կամ զուգարան չփնտրի, որ Հայաստանը կարողանա ավելացող հյուրերին այնքան գրկաբաց ընդունել, ինչպես հիմա է։ Այնքան բաց ու բարեսիրտ են, ճանապարհները հրաշալի են, Երևանից շատ հեռու էլ ճանապարհները նորոգված են, զգացվում է, որ հետևում են։ Իռլանդիայից եմ, Դուբլինից։ Հայաստանի մասին շատ էինք լսել եւ ուզում էինք այստեղ գալ, անպայման եւս մեկ անգամ կգանք։ Ուզում ենք Սևանա լիճը տեսնել, բացահայտել Երևանը, տեսնել ամբողջ Հայաստանը։ Հիասքանչ երկիր ունենք, բոլորին խորհուրդ են տալիս արցակուրդն անցկացնել այստեղ։ Իրնամ Կրչյան, Արման Թովմասյան, Էդգար Դավթյան, Լուրեր։